Brazilia-i São Paulo-ն ահանգում շարունակում են փնտրել չարաբաստիկ սողանքների տակ մնացածներին։ Վերջին մեկ շաբաթը եղանակը Գուարուժա քաղաքի բնակիչների թշնամին դարձավ ու 4 տասնյակ մարդու կյանք խլեց։ 70 տարեկան Անտոնիո Ֆարիասը առանց արցունքների չի կարողանում շուրջը նայել։ Կորցրեցի ամեն ինչ, տնիցս բեկորներ են մնացել։ Կորցրեցի դստերս, որին կյանքիցս շատ էի սիրում, մեքենաս, ավտոտնակս, տարիների տանջանքս ջուրն ընկավ։ Միայն 24 ժամում տեղացած անձրևը գերազանցել է ամսական տեղումների քանակը։ Մոտ 4 տասնյակ մարդ էլ անհետ կորած է։ Նրանց փնտրելու համար փրկարարներին են օգնում կամավորները։ Մեկը բահով, մեկը ձեռքով փորում են հողը հարազատին գտնելու կամ հակառակը՝ չգտնելու հույսով։ Ամեն ինչ մեկը մյուսի հետևից ճուր էր գալիս։ Արագիչանք այս բաց տարածքը, բայց ցեխը քաշում էր մեզ ներքև։ Փառք Աստծո, հարևանը ժամանակին ընտանիքից հեռացրեց այստեղից, դրա համար հիմա նրանք ողջ ու առողջ են։ Բայց բախտը չժպտաց հարևան տներին։ Սան Պաուլոյում, որը Բրազիլիայի տնտեսապես ամենազարգացած նահանգն է, իշխանությունները ապաստարան են բացել անտուն մնացածների համար։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։